նոր հույզեր, ակնկալիքներ ու նպատակներ։ Մոլորակի յուրաքանչյուր բնակիչ ամանորին յուրովի է սպասում։ Երազանքներն ու նպատակներն իհարկե տարբեր են նաև ազգերի սովորույթները։ Առաջարկում ենք պտույտ կատարել աշխարհում և բացահայտել, թե աշխարհի տարբեր անկյուններում ինչպիսի հետաքրքրություններ կան ամանորին։ Մեծ Բրիտանիա։ Այստեղ ուղիղ ժամը 12-ին զանգերը սկսում են բարձր ողանջել։ Այդ ընթացքում սիրահար զույգերը նոր տարում չբաժանվելու համար պետք է համբուրվեն կախարդական համարվող օմել ծառի տակ։ Բրիտանացիները զանգի առաջին հարվածից հետո բացում են տան ետևի դուռը, որպիսի հին տարին գնա, իսկ վերջին հարվածից հետո բացում են տան պատուհանները և դիմացի դուռը, որպիսի նոր տարին իրենց տուն մտնի։ Շոտլանդիա։ Ըստ ավանդույթի, ամանորի գիշերը շոտլանդացիներն այրում են տակառներ, այդ կերպ այրելով հին տարին և տեղ ազատելով նոր տարվա համար։ Նրանք համարում են, որ նոր տարում առաջին իրենց տուն այցելած անձից է կախված իրենց ընտանիքի երջանկությունը և եկող տարվա դժբախտությունը։ Ըստ շոտլանդացիների, մեծ երջանկություն է բերում մուգ մազերով և նվերներով տուն մտնող տղամարդը։ Բուլղարիա։ Երբ մարդիկ հավաքվում են տոնական սեղանի շուրջ, բոլոր տներում 3 րոպեով լույսերը հանգչում են։ Այդ րոպեներն անվանում են ամանորի համբույրների րոպեներ, որոնց գաղտնիքը պահում է մթությունը։ Չեխիայում և Սլովակիայում մեծ անհամբերությամբ են ամանորին սպասում երիտասարդ աղջիկները, քանի որ հենց ծննդյան օրվա գիշերը պարզում են կամ ուսնանան, թե ոչ, ապացույցը տնային հողաթափն է, որը նրանք գլխի վերևով պետք է նետեն դեպի դուռը։ Եթե հողաթափի, այսպես ասած, քիթն ընկնի դեպի դուռը, ապա շուտով փեսացու կհայտնվի, իսկ եթե դեպի սենյակը, ապա աղջիկը ստիպված կլինի էլի սպասել։ Իսպանիա։ Իսպանացիների ավանդույթի համաձայն գիշերվա ժամը 12-ին քաղաքացիները դուրս են գալիս փողոց, որպիսի աշտարակի ժամացույցի յուրաքանչյուր ղողանջի հետ ուտեն մեկական խաղողահատիկ, միաժամանակ ցանկություն պահելով։ Իտալիա։ Իտալիայում համարվում է, որ նոր տարին պետք է սկսեն ամեն տեսակի հնոտիքից ազատվելով։ Ուստի և ամանորի գիշերն ընդունված է պատուհաններից դուրս նետել հին իրերը։ Հունվարի 1-ի առավոտյան պետք է աղբյուրից ջուր բերել տուն։ Իտալացիներն ասում են, որ եթե ընկերների համար ոչ մի նվեր չեք պատրաստել, պետք է նրանց նվիրել ջուր և ձիթապտղի յուղ։ Համարվում է, որ դա երջանկություն կբերի, եթե հունվարի 1-ին իտալացուն հանդիպած առաջին անցորդը քահանա կամ հոգևորական լինի, դա վատ է։ Անցանկալի է նաև հանդիպել փոքր երեխայի, իսկ համակրելի պապիկ տեսնելը լավ է, էլ ավելի լավ է, եթե նա կորա մեջք է, այդ դեպքում նոր տարին հաստատ երջանիկ կլինի։ Ֆրանսիա։ Ֆրանսիական տոնածառի մոտ դրվում են սանտոններ, փայտե կամ կավե արձանիկներ։ Ըստ ավանդության, լավ գինեգործ տանտերն անպայման պետք է բաժակը խփի գինու տակառին, շնորհավորի տոնը և խմի ապագա բերքի համար։ Ճապոնիա։ Ճապոնիայում երեխաները նոր տարին դիմավորում են նոր հագուստով։ Համարվում է, որ դա առողջություն ու հաջողություն կբերի։ Նոր տարվա առաջին վարկյաններին պետք է ծիծաղել, դա հաջողություն կբերի։ Իսկ որպեսզի երջանկությունը մուտք գործի տուն, ճապոնացիները զարդարում են շքամուտքը բամբուկի, սոճու և սալորեն ուճուղերով։ Եվ որպեսզի չար ոգիներին տուն չթողնեն, նրանք տան շեմին կախում են ծղոտի պսակներ։ Չինաստան։ Չինաստանում նոր տարվա գիշերը փողոցներում մարդիկ մեծ թվով լապտերներ են վառում, որպիսի լուսավորեն իրենց ճանապարհը դեպի նոր տարի, քանի որ նրանք կարծում են, թե նոր տարին շրջապատված է չար ոգիներով և անմաքուր ուժերով, որոնց վախեցնում են հրավառության միջոցով։
Լապլանդիա Լապլանդիայում, որը Սանտա Կլաուսի հայրենիքն է, ամանորին կարելի է ականատես լինել հիասքանչ տեսարանի։ Սարերի լանջերից իջնում են ջահագիր դահուկորդները, ամենուր հրավառություն է և վարվող մոմերով եղևնիներ։ Ժամը 12-ին մոտ եղջերուի հետ գալիս է Սանտա Կլաուսը, բոլորին շնորհավորում ու նվերներ բաժանում։ Թե ինչպես են մարդիկ տոնում նոր տարին, իհարկե յուրատեսակ է, միայն թե պետք չէ մոռանալ, որ անկախ ավանդույթից և արարողակարգերից, կարևորը բարձր և տոնական տրամադրությունն է, շնորհավոր նոր տարի։